Բարի երեկո ժամը 20-ն է, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնի հիմնական թողարկումն է, նախ օրվա մի քանի թեմաներ վերնագրերով։ Թե ինչ կոնցեպտով պետք է առաջ շարժվենք դեպի խաղաղության պայմանագրի կնքումը։ Արդարադատության նախարարը խաղաղության պայմանագիրը ստորագրելու նոր մոտեցման մասին է խոսում, չբացելով չակերտներ։ Սերժ Սարգսյանի թիմակիցները Մարտուն Գրիգորյանին կոչ են անում ընտրել Չարյաց փոքրագույնը, բացառելով քաղաքացիական պայմանագրին աջակցելը։ Կառավարությունը հանդիպման է հրավիրել նստացույց անող արցախցիներին։ 40-10+ ծրագրի մասով վերանայում չի լինելու, մնացած կետերի մասով կառավարությունը մի քանի օրվա մեջ գրավոր կպատասխանի։ Իրավապահները հատուկ գործողություն են իրականացրել Նուբարաշենի կալանավայրում, բանտարկյալները դաժան բռնությունների մասին են ահազանգում։ Այդ վիճակին են հասցրել, որ նրանք գետնին ընկած արյուն լվա ինչ-որ այսպես նկարագրեցին ինձ։ Ինչու են պարեկները ուժով ձերբակալել խցանման մեջ մնացած վարորդին։ Միացյալ Նահանգներն աննախադեպ մաքսատուրքեր է սահմանում տասնյակ երկրների, այդ թվում Հայաստանի նկատմամբ, ինչ հետևանք դա կունենա։ Երեքշաբաթ է անցել, ինչ Հայաստանն ու Ադրբեջանը հայտնել են, որ խաղաղության պայմանագիրը պատրաստ է, բայց ստորագրման մասին խոսում է միայն Երևանը։ Բաքուն երեկ կրկին հնչեցրեց երկու նախապայմանները՝ լուծարել Մինսկի խումբն ու փոխել սահմանադրությունը։ Իլհամ Ալիևը պարզասած մայր օրենքից պետք է հանվի Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միավորման մասին հիշատակումը։ Չնայած Ադրբեջանի նախագահը սահմանադրությունից Հայաստանի անկախության հռչակագիրը հանելն ու Մինսկի խումբը լուծարելը խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման է որակում, Նիկոլ Փաշինյանի կաբինետի անդամ Սրփուհի Գալյանն ասում է, կառավարությունը Ալիևի հնչեցրած մտքերը որպես նախապայմաններ չի դիտարկում։ Ազատությունը հարցրել էր արդարադատության նախարարին, իշխանությունը պատրաստվում է կատարել Ադրբեջանից հնչող նախապայմանները։ Գալյանը մի քանի անգամ անպատասխան թողեց հարցը միայն պայմանագրի ստորագրման պատրաստակամության մասին բարձրաձայնելով։ Հայաստանը միարժեքորեն պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը, ընդ որում նախապայմաններ որպես ես այդ հնչեցված մտքերը չեմ դիտարկում եւ կարծում եմ, որ կառավարությունն էլ չի դիտարկում։ Ես իմ խոսքում նշել եմ, որ խաղաղությունը այլընտրանք չունի եւ մեր գործողությունները այո պետք է միտված լինեն խաղաղության վերջնական հաստատմանը։ Բայց թե ինչ կոնցեպտով պետք է առաջ շարժվենք դեպի խաղաղության պայմանագրի կնքումը, կարծում եմ, որ շատ շուտով արդեն հանրությանը հայտնի կլինի։ Թե ինչ նկատի ուներ նախարարը նոր կոնցեպտի մասին խոսելով անհայտ մնաց։ Փաստն այն է, որ 20 օր է Հայաստանը գրեթե ամենօրյա ռեժիմով կրկնում է խաղաղության պայմանագրի համաձայնեցված նախագիծը ստորագրելու պատրաստակամությունը։ Բաքուն ի պատասխան երկու պահանջներն է հիշեցնում, շեշտում այդ նախապայմանները հայտնի են Հայաստանին, իրենք դրանք երկար ժամանակ է առաջ են քաշել։ Հենց Սրփուհի Գալյանի ղեկավարած գերատեսչությունն է զբաղվում նոր սահմանադրության նախագծի մշակմամբ։ Ըստ Երևանի Մինսկի խմբի լուծարումը հնարավոր է համաձայնագրի ստորագրումից հետո, իսկ սահմանադրության փոփոխությունը Հայաստանի ներքին գործն է։ Չնայած այս հայտարարություններին վարչապետ Փաշինյանը ապագա սահմանադրությունը որակել էր տարածաշրջանային նշանակության, իսկ արդարադատության նախարարն ասել, թե այն չպետք է վտանգի խաղաղության պայմանագիրը։ Ադրբեջանի պահանջների ֆոնին Հայաստանը հնարավոր է ավելի կարճ ժամկետներում գնա սահմանադրական հանրաքվեի։ Եթե խոսքը նոր սահմանադրության մասին է, ապա դա պարզ առաջադրանք չէ, որը կարելի է կատարել 1, 2 կամ 3 ամիսների ընթացքում, եւ դա մասնագետների տևական աշխատանք է պահանջում, եւ այս ժամկետներ նախորդիվել եմ նշել, խոսքը 8-ից 10 ամսվա մասին է, եւ չեմ կարծում, որ նոր սահմանադրության տեքստ հնարավոր է այդ ժամկետից ավելի շուտ ունենալ։ Նախարարն այսօր պնդում էր դեռ չեն հասել անկախության հռչակագիրը հանել պահպանելու հարցի քննարկմանը։ Բաքվի կարծիքով սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղումը տարածքային պահանջ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանի սահմանադրական դատարանը որոշել է,
որ մայր օրենքի տեքստում այն իրավական նշանակություն չունի։ Իմ անձնական տեսակետը համապատասխանում է Սահմանադրական դատարանի տեսակետին։ Երևանում այսօր վարչապետի եւ անվտանգության խորհրդի քարտուղարի հետ հանդիպումներ է անցկացրել Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Մագդալենա Գրոնոն։ Նրա քննարկումների առանցքում Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացն էր։ Մագդալենա Գրոնոն կարևորել է համաձայնագրի ստորագրումը, տեղեկացրեց վարչապետ Փաշինյանի գրասենյակը։ Հայաստանը պատրաստ է շուտափույթ կնքել խաղաղության համաձայնագիրը, որը տարածաշրջանը կուղղորդի դեպի հարատև խաղաղություն եւ կայունություն։ Գրոնոյի հետ հանդիպմանը Հայաստանի տեսակետը վերահաստատել է Արմեն Գրիգորյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղարի գրասենյակը չի փոխանցել արդյոք Բաքվի առաջ քաշած նախապայմանները քննարկվել են։ Ու մինչ կողմերը հրապարակային հայտարարություններ են փոխանակում, խաղաղության պայմանագրի կնքման ժամկետների հարցում անորոշությունն էլ ավելի է խորանում։ Համաձայնագրի ստորագրմանը հասնելու հարցում Հայաստանին ու Ադրբեջանին այսօր իր օգնությունն է առաջարկել Թեհրանը։ Լրագրողների հետ զրույցում Հայաստանում Իրանի դեսպանը ըստ Armen Press-ի ասել է, տարածաշրջանը չի դիմանա որևէ լարվածության։ Հույս ունեմ, որ բոլոր կողմերը կապահովեն այդ սկզբունքները, միտված խաղաղությանը եւ հանգստությանը։ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 33-ամյակի կապակցությամբ արտգործնախարարներ Արարատ Միրզոյանը եւ Սերգեյ Լավրովն ուղերձներ են փոխանակել երկկողմանի կարևորելով համագործակցության շարունակումը։ Լավրովը նաեւ գրել է, թե չնայած ռուս-հայկական դաշինքը խարխլելու դրսի փորձերին, Երևանին ու Մոսկվային հաջողվել է պահպանել քաղաքական երկխոսության բարձր մակարդակ։ Կրկին Գյումրիում չհանգուցալուծված հետընտրական ճգնաժամի մասին Մարտուն Գրիգորյանը շարունակում է լռել, նրա որոշումից է կախված կընտրվի Վարդան Ղուկասյանը քաղաքապետ։ Փոխարենը լռությունը խախտում են Գրիգորյանի թիմակիցները խորհրդարանում, հանրապետականները։ Սերժ Սարգսյանի հետ հակամարտության մասին Վարդան Ղուկասյանն ինքն է խոսել, մամուլն էլ պնդում է, որ նաև երրորդ նախագահի ազդեցությունն է Մարտուն Գրիգորյանի վրա։ Լավագույն դեպքում կարող ենք նրան խորհուրդներ տալ, բայց նրա որոշումների կայացման վրա որևէ ազդեցություն չեն կարող ունենալ։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ղեկավարած Հանրապետական կուսակցությունը Գյումրու քաղաքապետի ընտրության հարցում Մարտուն Գրիգորյանի որոշումների վրա ազդեցություն գործել է եւ նրան ուղղորդել է կոռեկտ չի համարում։ Հանրապետական падգամավոր Տիգրան Աբրահամյանն Ազատության հետ զրույցում պարզաբանում է, թեև Մարտուն Գրիգորյանը իրենց խմբակցության падգամավորն է, սակայն նա անկուսակցական է եւ Գյումրու ընտրություններում էլ Սերժ Սարգսյանի ղեկավարած ուժը նրան ոչ առաջադրել է եւ ոչ էլ սատարել։ Այսինքն նախնական փուլից մինչեւ այսօր Հանրապետականը չի ազդել Գրիգորյանի որոշումների վրա եւ հիմա էլ ըստ Աբրահամյանի Վարդան Ղուկասյանին սատարել չսատարելու Մարտուն Գրիգորյանի որոշումը կախված չէ Հանրապետականի դիրքորոշումից։ Ամեն դեպքում Հանրապետականն իր տեսակետը փոխանցել է գործընկերոջը։ Կուսակցությունը թեև չի հրապարակայնացնում այն, սակայն ինչպես Աբրահամյանն է նշում, իրենք համոզված են, որ չպետք է թույլ տալ Նիկոլ Փաշինյանի իշխանության վերարտադրությունը Գյումրիում։ Զուտ մարդկային առումով նաև հասկանում ենք այն մտորումները ու մտահոգությունները, որ ունի Մարտուն Գրիգորյանը Գյումրում ստեղծված այդ աուրայի, մենտալիտետի եւ Վարդան Ղուկասյանի հետ ունեցած այդ տասնամյակների խնդիրների համատեքստում, բայց բնականաբար որ մենք որպես քաղաքական ուժ այս թեմային նայում ենք բացառապես քաղաքական տեսանկյունից, բնականաբար լուծումների կամ անգուցալուծումների համատեքստում առաջին հերթին դրված են քաղաքական որոշումները, որոնք պետք է բխեն այս իշխանությանը որևէ ձևով թույլ չտալու վերարտադրվելու կամ հավելյալ իշխանություն ստանալու տրամաբանությունից։ Այսինքն ձեր դիրքորոշումն այն է, որ ինչ էլ լինի, չպետք է թույլ տալ, որ Գյումրիում քաղաքապետ դառնա ՔՊ-ի թեկնածու։ Դա հստակ է, դա միանշանակ է, ընդ որում նաև Մարտուն Գրիգորյանն է հստակ խոսում, որ որևէ պայմաններում չի կարող լինել իր կողմից այնպիսի քայլ, որը կարող է բերել ՔՊ-ական իշխանության ձևավորմանը։ Այն, որ մեր քաղաքը դաշինքի առաջնորդ Մարտուն Գրիգորյանը մի կողմ դնելով Վարդան Ղուկասյանի հետ տասնամյակների հակամարտությունը պետք է այնուամենայնիվ սատարի նախկին քաղաքապետին, Facebook-յան իր էջում գրել է նաև Հանրապետականի փոխնախագահ Արմեն Աշոտյանը, հորդորելով Փաշինյանի եւ Վարդան Ղուկասյանի միջև ընտրություն կատարելիս նախապատվությունը տալ, ինչպես ինքն է ձևակերպել, չարյաց փոքրագույնին։ Մարտուն ջան, անգլիացիներն ասում են, որ երկու չարիքներից եւ ոչ մեկին չեն ընտրում։ Մենք Անգլիա չենք եւ Նիկոլի իշխանության համեմատ մնացած բոլոր խնդիրները խամրում են։ Ուստի չարյաց փոքրագույն նախընտրելը իմ կարծիքով այլընտրանք չունի։ Արմեն Աշոտյանը կուսակցությունում ունի առաջին փոխնախագահի կարգավիճակ եւ նրա քաղաքական մտքերը բնականաբար ոչ պատահական են, ոչ էլ կարող են ունենալ մասնավոր բնույթ։ Այնպես որ
Արմենի խոսքին պետք է մոտենալ որպես կուսակցության ղեկավար կազմ ներկայացնող անձի դիրքորոշման։ Իդեպ պատիվ ունեմ խմբակցության քարտուղարը նշում է, թե Մարտուն Գրիգորյանի միջոցով փորձ է արվում թիրախավորել հանրապետականին, ընդ որում ըստ падգամավորի դա արվում է նաև ընդդիմադիր շրջանակների կողմից։ Հանրապետական падգամավորը չի բացառում, որ որոշ շրջանակներ ցանկանում են, որ ի վերջո Գրիգորյանը չսատարի եւ չընտրի Վարդան Ղուկասյանին քաղաքապետ Սերժ Սարգսյանի ղեկավարած ուժին հանրապետականին հարվածելու համար։ Ընդդիմադիր շրջանակների մասին եք խոսում, ոչ իշխանության։ Այդ թվում ընդդիմադիր շրջանակների Գյումրու ավականիում 6 տեղ ստացած մեր քաղաքադաշինքի առաջնորդ Մարտուն Գրիգորյանը 4-րդ օրն է պահում է ինտրիգը ու չի ասում ի վերջո սատարելու է 8 տեղ ունեցող Վարդան Ղուկասյանին։ Առանց Մարտուն Գրիգորյանի ղեկավարած դաշինքի ձայների Կոմկուսի ցուցակը գլխավորող Վարդան Ղուկասյանը քաղաքապետարան վերադառնալ չի կարող, իր եւ իրեն աջակցող մյուս երկու ընդդիմադիր ուժերի ձայները միասին բավարար չեն։ Քաղաքացիական պայմանագիրը Սարիկ Մինասյանի գլխավորությամբ ստացել է 14 տեղ, այսինքն Գյումրու քաղաքապետ ընտրվելու համար նրան պակասում է ընդամենը 3 ձայն։ Ավականին քաղաքապետին ընտրում է գաղտնի քվեարկությամբ եւ առայժմ պարզ չէ, թե իրադարձությունները ինչպես կզարգանան։ Եվ ինչպես են տեսնում այս պատմության ավարտը, ընտրությունների մասնակիցներն ու հասցեատերերը, գյումրեցիները։ Նրանց քվեարկության արդյունքում է առայժմ անլուծելի այս գլուխգործրուկն ի հայտ եկել։ Ով պիտի լինի ըստ Ով պիտի լինի Վարդան Ղուկասյանը։ Ինքն է երկրորդ համարը, ինքն է ավելի երկրորդը։ Այսինքն գտնում եք, որ ինքը պիտի լինի։ Ըստ ձեզ միանա, ճիշտ է, չմիանա, ճիշտ է, ինչ անի։ Միանալը ճիշտ է։ Ում։ Էլում։ Վարդան Ղուկասյանն է։ Համատեղ թող իրանք իրար հետ գործակցեն։ Չեմ անում Մարտուն Գրիգորյանը, բայց Սարիկ եղներ քաղաքապետ, տեղակալներ եղներ Վարդան Ղուկասյանը լավ եղներ։ Մնացածներ իրանց համար թող խամխոպան գտնին գործ, գնան աշխատեն։ Ի պաշտպանելու ընդդիմությանը իմ կարծիքով։ Հա։ Այսինքն իր ձայնը պիտի տա, հա։ Հա, երևի միանա ընդդիմությանը, էլի։ Ընդդիմություն չէ 4 հոգի։ Իմ կարծիքն է։ Ուրիշ ավելցնելու բան չունեմ։ Ու ըստ ձեզ, տեսեք երկրորդ համարը գլխավորողը Վարդան Ղուկասյանը, ըստ ձեզ ինքը պիտի ղեկավարի, հա, քաղաքը։ Այդ արդեն կորոշի ավականին, չէ, ավականին է որոշում։ Նա էլ կնդրի ամենաարժանավորին իմ կարծիքով։ Ճիշտ է, իրանց մեջ ինչ-որ տարաձայնություններ կան ու դրա մասին ամբողջ համացանցով խոսվում է, բայց ինձ թվում է, որ ինքը հաստատ միանալու է պարոն Ղուկասյանին։ Ես այդպես եմ կարծում ամեն դեպքում։ Այսինքն ելքը այդպես եք տեսնում։ Դե, այո, իմ կարծիքով այդպես է լինելու։ Կամ էլ լինելու է չի համաձայնվելու, լինելու է նոր ընտրություններ։ Որն եք ավելի, այսպես ասած, ըստ ձեզ որպես ընտրողի, որն եք ավելի շատ հավանական համարում։ Ինձ թվում է, որ միանա պարոն Ղուկասյանին, դա ամենաճիշտ որոշումը կլինի, էլի պարոն Գրիգորյանից։ Շատ լավ, իսկ ինչ կարծիքի եք երկրորդ տեղը զբաղեցնողը քաղաքը ղեկավարի, դա ճիշտ համարում եք, թե չէ։ Դե հիմա ունենք այն, ինչ ունենք, այնպես որ եթե այդպես է ստացվել, ուրեմն այո։ Դեռ անհասկանալի է մի փոքր ինչ անելու, որտեվ տարբեր կարծիքներ են արտահայտվում։ Մեկ ասում է միանալու է, մյուսը ասում է չի միանալու, հստակ չեն կարող ասել, բայց ինձ թվում է ինչ որ մի քայլ կանի ի օգուտ Վարդան Ղուկասյանի, բայց ինչ հստակ չեմ կարող ասել։ Միանալու է թե այլ մի փոքր ձայնատալու, դա հստակ չեմ կարող ասել։ Մարտուն Գրիգորյանն ենք քաղաքում արժանավոր, շատ գործերած, ինչ մարդիկ ինքը լավ շրջապատի տեղ ամբողջ Հայաստանում ճանաչեն գա։ Անել ունենոր էլիքս եմ, խաղաղ վերջաբան ունենա, աղջիկ ջան։ Խաղաղություն, ուրիշ բան չեմ ուզում։ Իրար հասկանան առաջնի հերթին մեր քաղաքի համար։ Ով լավ մտածեց, ճիշտ է մտածեց, թող Աստված իր հետ ինչս է։ Իմ կարծիքով թող էստա ընտրություն թազա։ Всё, վերջնական իմ գաղափարը սա դիգե։ Ինչը քծեմ, քաշեմ գա խաղաղություն ամենեցուն կսե։ Թող էստան նորից ընտրության, խիստ ռեժիմով արտար ձևով ընտրեն, հալալներ ով որ եղավ։ Կառավարության այսօրվա նիստում վարչապետը խիստ քննադատել է պրոֆեսիոնալ կադրերի պակասը մեղքի հիմնական բաժինը դնելով կրթական հաստատությունների վրա։ Ասել է օրինակ վարորդների մեծ մասը ինչպես հարկն է մեքենա վարել չգիտի, բայց իշխանությունն ինքն է նախաձեռնել խախտումների բալային համակարգի մեղմացում։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ։
7 տարի առաջ կադրային հեղափոխություն խոստացած վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր խոստովանեց, Հայաստանի բոլոր ոլորտներում կադրային ճգնաժամ է։ Կառավարության նիստում հայտարարեց, երեկ իր հռչակած իրական Հայաստանի մասին քննարկում է ունեցել ու մասնակիցներով եզրակացրել են, թե վարորդների 95%-ը լավ վարորդ չէ, սանտեխնիկների, դերձակների, ուսուցիչների ու անգամ պետական համակարգի կառավարիչների դեպքում նույն պատկերն է։ Չէ, ժողովուրդ ջան, եկեք ի վերջո խոստովանենք, որ ամենտեղ եւ ամենուր այդ նույն վիճակն է, ներառյալ կառավարման համակարգում։ Իսկ եթե կարելի է նույն կերպ մեքենա քշել, ինչի՞ չի կարելի նույն կերպ լինել հազար ներողություն, չեմ ուզում, ինչի՞ չի կարելի նույն կերպ լինել կառավարության անդամ, ինչի՞ չի կարելի։ Ով ասե, որ չի կարելի։ Ինչի՞ չի կարելի նույն կերպ լինել բանի պետական պաշտոնյա։ Եվ մենք պետք է խոստովանենք 7 տարվա մեջ ով վերակենում առավոտից իրիկու ասում եմ, այս կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում։ Հա, կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում, որովհետև երկրում կադրային ճգնաժամ է, մարդկային ռեսուրսի ճգնաժամ է, հարգելի գործընկերներ։ Իշխանության գալուց մի քանի ամիս անց 2018-ի նոյեմբերին Նիկոլ Փաշինյանն իր ֆեյսբուքյան էջում գրառում էր արել, թե աշխատանքային խորհրդատվական մեխանիզմ է ստեղծում, հորդորել էր պետական համակարգում իրենց տեսնողներին ու բարեփոխումներ իրականացնելու ծրագրեր եւ ընդունակություններ ունեցողներին կենսագրական տվյալներ ու նամակ ուղարկել, խոստացել էր անպայման արձագանքել։ Դրանից առաջ էլ Facebook-ով պատասխանել էր քաղաքացիների հարցերին ու կադրային հեղափոխություն խոստացել։ Նշել, թե դրա համար պետական մակարդակով կադրային բանկ ստեղծելու նպատակ կա։ Առաջիկայում մենք պետք է կարողանանք իրագործել հեղափոխության ամենակարևոր փուլը, կադրային հեղափոխությունը, որը իր հերթին նոր ավյուն կբերի Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգին եւ ընդհանրապես հանրությանը։ Այս հայտարարություններից գրեթե 7 տարի անց այսօր երկրի ղեկավարն ասում է, լավ կադրերի փոքր խումբ կա, բայց նրանց համար պետական պաշտոնը գրավիչ չէ։ Կան լավ կադրեր, այո, կան լավ կադրեր։ Փոքր խումբ, որոնք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 միլիոն դրամով աշխատում են Հայաստանում, Հայաստանից դուրս։ Եվ չեն էլ գա աշխատեն կառավարությունում, հələ մի բան չի, 400-500 հազար դրամ ստանան, ամեն ստացած կոպեկի հետ էլ անեծքը հետը տանեն տուն։ Նիկոլ Փաշինյանն այս համոզմանը եկավ կառավարության նիստում կրթության նախարարի ներկայացրած թվերից հետո, ըստ որոնց Հայաստանի 437 դպրոցներում անցած 2 տարիներին փորձում են տնօրեն նշանակել ընդունված նոր չափորոշիչներով, բայց միայն 30%-ում է դա հաջողվել։ Զարգացման արժանահավատ ծրագրեր ներկայացրել է հավակնորդների ընդամենը 13%-ը։ Հիմա ստացվում է, որ 100 հավակնորդից 5 հոգին է, որ մեր ստանդարտին համապատասխանում է։ Այո, պարոն վարչապետ։ Թե ի վերջո ում էր հասցեագրված գործադիրի ղեկավարի այսօրվա կոշտ քննադատությունը կադրային ճգնաժամի մասին, պարզ չէր, բայց նշեց իր կարծիքով դրա պատճառները։ Բնակավայրերի 70 եւ ավելի տոկոսում մանկապարտեզ չկա, դպրոցների 70 եւ ավելի տոկոսը կիսաավերված է ֆիզիկական եւ բովանդակային առումով։ Լրատվական կենտրոնն է եթերում, օրվա լուրերն ամեն օր ամփոփվում են մեր Telegram-ի ալիքում, իսկ այս թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Կառավարությունը հանդիպման է հրավիրել նստացույց անող արցախցիներին։ Իրավապահները հատուկ գործողություն են իրականացրել Նուբարաշենի կալանավայրում, բանտարկյալները դաժան բռնությունների մասին են ահազանգում։ Ինչու են պարեկները ուժով ձերբակալել խցանման մեջ մնացած վարորդին։ Միացյալ Նահանգներն աննախադեպ մաքսատուրքեր է սահմանում տասնյակ երկրների, այդ թվում Հայաստանի նկատմամբ, ինչ հետևանք դա կունենա։ Սոցիալական ցանցերում աղմուկ բարձրացրած տեսանյութի հետքերով պարեկները խցանման մեջ մնացած մեքենայի վարորդին ուժով իջեցնում են ու ձեռնաշղթաներով ձերբակալում։ Մեկ օր անց միայն ոստիկանությունը պարզաբանեց, թե վարորդը հայհոյել է, բայց նա հերքում է։ Վերատվեցի քաշ քշելով հանը գցել են դուրս ելել։
Ոչ էլ ասել են դուրս եկեք, ես դուրս չեմ եկել։ Երկուշաբթի 40-ամյա Էդգար Այվազյանը շտապում էր պապի հուղարկավորությանը, երբ մայրաքաղաքի կենտրոնում հայտնվել է երկարատև խցանման մեջ, կողքի վարորդների պես զայրացել ու ազդանշան տվել։ Համացանցում հայտնված տեսանյութում երևում է, թե ինչպես են մայթի մոտ գտնվող մի քանի ոստիկան երկխոսության մեջ մտնում քիչ հեռվում կանգնած մեքենայի վարորդի հետ, հորդորում կանգնել, հետո մոտենում նրան, դուռը բացում, գցում գետնին ու քարշ տալիս ավտոմեքենայի հետ նամազ, ձեռնաշղթաներ անցկացնում։ Հայհոյանք ընդհանրապես չի եղել, ուղղակի շտապում էի ես, թաղման էի գնում, սիգնալ է եղել, հա, դե մենակ ես չէ, ամեն մեկը իր խնդրեմը ունի, բոլորն էլ շտապում են, կես ժամ այնտեղ կանգնած ենք մնացել, մինչև անցնում էին, բան էին անում, կորտեջեր։ Գերմանիայի նախագահի պաշտոնական այցի առիթով փակված փողոցում հայտնված վարորդը պնդում է, որ իր մեքենային մոտեցած ոստիկանները ոչ ներկայացել են, ոչ ասել, թե ինչ են ուզում իրենից կամ ինչից են դժգոհ ու առանց որևէ բացատրության մի քանի հոգով իրեն տապալել են գետնին։ Հերքում է, որ հայհոյել է։ Մինչդեռ ներքին գործերի նախարարության միակ բացատրությունն այն է, որ վարորդը հայհոյել է, թե ում չեն ասում։ Այվազյանն ասաց, որ ոստիկանության բաժնում կես ժամ են իրեն պահել ու հետո ազատ արձակել։ Վարորդներին իրավական աջակցություն ցուցաբերող վարորդի ընկերության ներկայացուցիչ Տիգրան Քեյանի գնահատմամբ այս դեպքում համաչափ ուժ չի կիրառվել։ Տեսանք, որ այնտեղ համաչափ ուժի կիրառման ինչ-որ բան չկա, որտեղ այդ վարորդը ոչ զինված էր, ոչ ինչ-որ այլ ինչ-որ միջոցներ էր կիրառում, որ տենց հարձակվեցին այդ մարդու վրա։ Իկանությունը արդեն ոչ թե տեքստով հրապարակի եղելություն, այլ ձայնագրությունների միջոցով եղելություն է հրապարակի, որտեղ իրանց մոտ բոլորի զինված են տեսանկարով սարքերով եւ կարող են այդ ձայնագրությունները հրապարակեն եւ արդեն կտեսնենք վարորդը իրականում հայելա թե մի փոքր ձայնի բարձրացնելով կամ չգիտեմ այլ արտահայտություններով է խոսել ոստիկանների հետ։ Իսկ այս իրավիճակում ինչպես պետք է վարվեին ոստիկանները։ Պետք է հրամայեն այդ մարդը դուրս գալ մեքենայի, ձեռքերը դնել մեքենայի վրա, մեջքով դեպի ոստիկանին կանգնել, հետո մոտիկանային սիրուն ցալեին, չընթարկվելու համար նույն ձևի չունեմ այդ զենքի պահելու միջոցով հրամայեն, որ ինքը դուրս գար մեքենայից, հա։ Այդքանից հետո նոր, եթե այդ մարդը տենային անհամաչափ կամ չգիտեմ բան, նոր կիրառեն իրանց ուժը, այսինքն իրանք ստիպելով իրան հանեին դուրս, ստիպելով պարկսնեն այդքանից հետո, բայց մեր մոտ տեսնում ենք մի անգամ զգալ դուրը բացվում, թևից բռնում շփոթում դուրս։ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանն էլ է պնդում, իրավապահ կառույցը նախ պարտավոր է ապացույց ներկայացնել, որ վարորդը հայհոյել է, միայն ոստիկանների խոսքը դեռ հիմք չէ։ Նախարարությունից չեն մեկնաբանում, թե ինչու չեն հրապարակում ապացույցները։ Այստեղ նաև կարևոր է, որ եթե պետությունը չի կարողանում ապացուցել դա, ապա այդ արարքը տեղի չի ունեցել առհասարակ։ Ոստիկանը դրա համար է ոստիկան, որ ինքը չպետք է տրվի սադրանքի, պետք է մնա իր բարձունքում, լիազորությունները առաքինությամբ պետք է իրականացնի իր լիազորությունները։ Թաթոյանի խոսքով միանգամից քաղաքացուն տապալել գետնին, ձեռնաշղթաներ անցկացնել արգելված է։ Ոստիկանությունն այդ հատուկ միջոցին պետք է դիմի բացառիկ դեպքերում, իսկ տեղի ունեցածը բացառիկ չէ։ Ձեռնաշղթան հատուկ միջոց է, որը կիրառվում է, ընդհանուր կանոնը հետևյալն է. եթե այլ միջոցները բավարար չեն այդ նպատակին հասնելու համար, եւ դրա համար էլ ինքը կոչվում է բացառիկ միջոց։ Նույնիսկ ֆիզիկական ուժն է կոչվում բացառիկ միջոց։ Եթե այլ մի եղանակներով, հիմա եթե հնարավոր է օրինակ մարդու խոսքով կարգի հրավիրել, ասենք թե չէ, խնդրել, որպեսզի այլևս չանի։ Եթե անգամ քաղաքացին հայհոյել է կամ այլ վատ արարք է թույլ տվել, դա չի նշանակում, որ ոստիկաններն էլ պետք է հարձակվեին նրա վրա։ Ուժային կառույցի ներկայացուցիչները պետք է համաչափ գործեն։ Հակառակ դեպքում նրանց արարքը հեղինակազրկում է օրենքով աշխատող ոստիկաններին, նկատում է նախկին օմբուդսմենը։ Այդ տպավորությունն է, որ 4 հոգով եկել են մարդ ծեծելու եւ տպավորությունն նաև եկել են պատժելու այդ մարդը։ Տեղել ամեն ինչը պետք է լինի համաչափ, անհրաժեշտ կոնկրետ իրավիճակում մարդու ոչ պատշաճ վարքագիծը կանխելու համար, իրավախախտման շարունակությունը կանխելու համար, փախուստը կանխելու համար։ Հիմա երբ ուսումնասիրում ենք այս ամենը, տեսնում եք սրա հիմքերը չկան առհասարակ։ Էդգար Այվազյանն Ազատությանը փոխանցեց, որ ոստիկանությունում իրեն որևէ փաստաթուղթ չեն տվել։ Այնիշ մարդու իրավունքների նախկին պաշտպանն ասում է, ոստիկանությունը Այվազյանին զրկել է ազատությունից ու պարտավոր էր արձանագրություն կազմել, մեկ օրինակն էլ նրան տրամադրել։ Կազմել են արդյոք քաղաքացուն ձերբակալելու արձանագրություն, ներքին գործերի նախարարությունից չեն մեկնաբանում։ Եթե չկա որևէ իրավախախտում, որևէ բան չի կազմել, ինչ է ստացվում։ Ապացուցվում է իմ ասածը, որ վրեժխնդրության շարժառիթը պատժել են ուղղակի մարդուն առանց որևէ իրավախախտման հիմքերի։ Սա անթույլատրելի է։ Գլխավոր դատախազությունից փոխանցեցին, այս միջադեպի փաստով քրեական վարույթ նախաձեռնված չէ։ Արդարադատության նախարարությունն ի վերջո հաստատել է առավոտից ստացվող լուրերը, որ Նուբարաշենի բանտում ուժ է գործադրվում դատապարտյալների նկատմամբ։ Կալանավորներն իրենք են կապվել իրավապաշտպանների հետ դաժան ծեծի մասին պատմելով։ Միայն այս տարվա 3 ամիսներին բանտերում 4 մարդ է ինքնասպան եղել։
Ահազանգ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկից 5-րդ հարկում բոլոր ցմահ դատապարտյալների ջարդ է կազմակերպվել։ Facebook-յան այս գրառումը այսօր կեսօրից հետո իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն էր արել հարց բարձրացնելով, ինչ է կատարվում փակ հաստատություններում։ Ավելի ուշ Ազատությանը պատմեց, իրեն բանտից էին զանգել դաժան ծեծից հետո։ Ընդ որում զանգահարողը շատ վատ վիճակի մեջ էր, ձայնը հազիվ էր դուրս գալի, հենց նոր էր, որ հեռացել էին այդ չգիտեմ, հատուկ ջոկատայիններ երևի, որ կա սպեցնազը կարծեմ կոչվում, բանտերում։ Չգիտեմ, շատ մտահոգիչ է, շատ ծանր վիճակ է, փակ համակարգում անպաշտպան մարդկանց մտնել ու այսպես բոլոր ցմահներին, բոլորին 5-րդ հարկում այդ վիճակին են հասցրել, որ նրանք գետնին ընկած արյուն լվա, ինչ որ այսպես նկարագրեցին ինձ, եւ բուժօգնություն էլ չէին ստանում։ Ինչ էր պատահել, որն էր այս հարձակման պատճառը։ Ալեքսանյանին էլ չի հաջողվել պարզել։ Իրենք դատապարտյալները իրավապաշտպանի պնդմամբ կարող են միայն ենթադրել։ Ասում եմ, մենք ոչ մի բանի իրավունք այստեղ չունենք։ Ինչ որ մեկը երգել է, թե ինչ է արել, ձայնը բարձր է եղել։ Ինչ որ այս տեսակ մի քիչ կծկտուր էր խոսում, որովհետեւ զգացվում էր, որ գիտեք նույնիսկ կարող էր լաց լինել ինքը, այդպիսի տպավորություն էր, ես շատ հարցեր չտվեցի արդեն, տեսնելով վիճակը, որ այդպիսին է։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչ պետք է լինի, մենք բռնության մեջ ենք ապրում։ Հարցի պատասխանը պետք է քրեակատարողական հիմնարկը եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը տան, պնդում էր Ալեքսանյանը ընդգծելով։ Հատուկ ջոկատայինները գործում են միայն բարձրաստիճան պաշտոնյաների հրահանգով։ Դժվար եմ պատկերացնում, կինը բռնության հրահանգ է տալիս։ Ահազանգից 3 ժամ անց քրեակատարողական ծառայությունը փաստացի հաստատեց ծեծի մասին լուրը։ Բացատրում են, թե դատապարտյալներից մեկն է իրավիճակը սրել, խաթարել հիմնարկի բնականոն աշխատանքը, պարբերաբար անօրինական պահանջներ ներկայացրել եւ հրահրել մյուսներին իր կերպ վարվել։ Քրեական ենթամշակույթի դեմ պայքարի շրջանակներում որոշել են պառակտում հրահրող դատապարտյալին տեղափոխել այլ բանտ։ Հենց այստեղ էլ ըստ պաշտոնյաների իրադարձությունները այլ ընթացք են ստացել։ Որոշ կալանավորված անձինք եւ ցմահ դատապարտյալներ դրսեւորել են անհնազանդություն, վնասել են խցերի գույքը, այրել ներքնակները, հարվածել դռներին եւ այլն։ Այնուհետև գործի է անցել հատուկ նշանակության բաժինը եւ ինչպես բացատրում է քրեակատարողական ծառայությունը, ֆիզիկական ուժի գործադրմամբ վերջիններս դուրս են բերվել խցերից, իսկ խցերում իրականացվել են խուզարկություններ։ Ավելի վաղ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից էին հայտնել, որ Նուբարաշենի բանտ է մեկնել արագ արձագանքման խումբ։ Օմբուդսմենը սակայն այլ մանրամասներ այս միջադեպից դեռ չի հայտնել։ Պաշտոնյաներից մեծ սպասելիքներ չունի իրավապաշտպան Ալեքսանյանը, իր ահազանգի նպատակը նաև հանրային ճնշման ակնկալիքն է։ Հանրությունը եւս պատասխանատու է այս մարդկանց համար։ Այդ փակ մարդիկ այդ փակ վիճակում զրկված ամեն ինչից 30 տարից ավելի ցմահ դատապարտյալներ կան, որ եւ այդ օրենքներով ոչինչ չարեցին, որ այդ մարդկանց վերասոցիալականացնեն։ Ամենաթողության պայմաններում մեղավորները չեն պատժվում եւ չեն պատժվի այս դեպքում էլ, կարծում է իրավապաշտպանը պնդելով։ Փակ հաստատություններում մարդկանց իրավունքները շարունակվում են ոտնահարվել։ Շուրջ մեկ շաբաթ նստածույց անող արցախցիներին այսօր ընդունել են կառավարությունում, բայց հայրենիք վերադառնալու մասին ոչ մի խոսք լսել են միայն նրանց սոցիալական պահանջները, դա էլ մասնակի դրամական աջակցությունը վերականգնելու հարցում գործադիրը մտադիր չէ նահանջել։ Սա մեր վերջի կետն է, որ պիտի մենք պայքարենք մեր արդարության, մեր հայ լինելու համար։ Ամենայն հավանականությամբ անցնելու ենք գործողությունների կառավարության շենքում ավելի քան 1 ժամ փոխվարչապետի հետ քննարկումից հետո հայտարարեցին արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի անդամները, նրանցից 3-ն էին գործադիրի շենք մտել։ Բողոքի ակցիաները կշարունակվեն, մենք սպասում ենք կառավարության պատասխանին, փաստացի այսօր սոցիալական ծրագրերի մասով որոշակի պատասխան ունեցանք։ Մարտի 29-ին արցախցիները հանրահավաք էին հրավիրել ու 12 կետանոց պահանջագիր ներկայացրել կառավարությանը, իրենց վերադարձի իրավունքի, գերիների ազատ արձակման հարցերից մինչև կառավարության սոցիալական ծրագրեր։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ 12 կետերից քննարկվել է միայն մեկը՝ սոցիալականը, մյուսներին ասել են գրավոր կպատասխանենք։ Այս պայեդրությամբ կոնկրետ սոցիալական ծրագրի մասով 40+10 ծրագրի մասով հստակ դիրքորոշում ունեն, որ վերադարձ չի լինելու, բայց բնակարանային ծրագրի նաև
սոցիալական ծրագրերի մասով, ասում եմ, փորձագիտական խմբեր ձևավորենք եւ սկսենք աշխատել։ Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի անդամ Ամպրես Մարգարյանի կարծիքով այս պատասխանը նշանակում է մերժում։ Ապրիլի 1-ից բնակվարդի աջակցության 40 + 10 հազարական դրամի ծրագիրը կրճատվել է։ Այժմ այն միայն անչափահաս, թոշակառու, հաշմանդամությամբ մարդկանց ու մի քանի այլ խոցելի խմբերի համար է։ Նրանք կստանան 40,000 մի քանի ամսից 30,000 դրամ։ Արցախցիներն ահազանգում էին, որ դրսում են հայտնվելու։ Իրենց համար նախատեսված բնակարանային ծրագիրը խնդիր չի լուծում։ Կառավարությունում այսօր մեկ այլ ծրագրի մասին են անոնսել։ Մշակվել է հավելյալ ինչ-որ ծրագիր, օրինակով բերեմ, որպեսզի հասկանալի լինի, եթե ընտանիքում օրինակ կա 4 անդամ եւ ընտանիքի անդամների եկամուտը մեկ շնչի հաշվով 55,000-ից ցածր է, ապա այդ ընտանիքը ստանում է ընդամենը 70,000 աջակցություն, որը բնականաբար չի լուծում որևէ խնդիր, որի մասին մենք եւս նշել ենք։ Կառավարության շենքի առջև արցախցիներ էին հավաքվել, սպասում էին, թե ինչ պատասխանով շենքից դուրս կգան փոխվարչապետի հետ հանդիպման գնացածները, սպասում էին առանց մեծ հույսերի։ Կարծում են հանդիպման հրավերը ոչ թե հարց լուծելու, այլ արցախցիների ցասումը ցրելու համար էր։ Առավելագույնը որ կանեն, դա զուտ այս պահի ցասումը ցրելու համար, գուցե ինչ-որ կարճաժամկետ լուծումներ, նույնիսկ դա կասկածում եմ կանեն, թե ոչ։ Կառավարությունը, այսպես ասած, գլուխ է գովում, որ միջազգային կազմակերպություններն իրենց բարձր են գնահատում իրենց ջանքերը տեղահանվածներին, փախստականներին տեղավորելու, ասում են, տեսեք, վրաներ չկան եւ այլ, բայց այստեղ մի շատ կարեւոր հանգամանք կա, որ վրաներ չկան, որովհետեւ կա հայ ժողովուրդ Հայաստանի Հանրապետությունում, որը որ շատ հաճախ իր դռները բացել եւ տեղավորել է այդ մարդկանց, աջակցել է ինչով որ կարողանում է։ Ստեփանյանը չի կարծում, որ տեղահանվածների համար պետական ծրագրերը մշակվում են մանրամասն ուսումնասիրություններից, վերլուծություններից հետո։ Դրա ամենալավ վկայությունն ասում է այն է, որ հենց 40 + 10 հազարականների ծրագիրը փոխվել է 10 անգամ։ Խորհրդի անդամներից Մարիամ Աբրահամյանը հանդիպմանը արցախցիներին անհանգստացնող մի հարցի պատասխան էր պարզել։ Ինչու են քաղաքացիություն ու անձնագիր ստանալիս իրենց անձնագրերում գրում Ադրբեջան։ Մեզ պատասխանեցին, որ կա ինչ-որ կառույց, որը կոչվում է ICAO ու Ադրբեջանը դիմել է այդ կառույցին, հայտ է ներկայացրել 2015 թվականին, սակայն բռնի տեղահանումից հետո է որոշվել, որ մեր անձնագրերում պետք է նշեն Ադրբեջան, այլապես իրենք ինչ-որ խնդիրներ են ունենում։ Բողոքի քայլերը ինչպես են շարունակելու տեղահանվածները, ասացին, կքննարկենք, կասենք։ Հունգարիան դուրս է գալիս միջազգային քրեական դատարանից կառույցն անվանելով քաղաքական։ Բուդապեշտը դեռ փաստացի դատարանի անդամ է, որը Իսրայելի վարչապետին ձերբակալելու օրդեր է տվել։ Սակայն Բենյամին Նեթանյահուն առանց որևէ խոչընդոտի ժամանել է Հունգարիա։ Դոնալդ Թրամփը աննախադեպ մաքսատուրքեր է սահմանում աշխարհի տասնյակ երկրների, այդ թվում Հայաստանի համար։ Օվկիանոսից այս կողմ սա պատերազմ են որակում, Ամերիկայի առաջնորդը միշտեր համոզված է ոսկե դար է բացում իր երկրի համար։ Միացյալ Նահանգների նախագահը առևտրային պատերազմ հայտարարեց աշխարհին սպիտակ տան վարդերի պարտեզում հանդիսավոր արարողությամբ ապրիլի 2-ը հռչակելով Ամերիկայի ազատագրման օր, անցած դարից ի վերջ տեսնված մաքսատուրքեր սահմանելով Միացյալ Նահանգներ ներմուծվող ապրանքների վրա։ This is one of the most important days in my opinion in American history. It's our declaration of economic independence. Այսօր ազատագրման օրն է։ Սա Ամերիկայի պատմության ամենակարևոր օրերից մեկն է։ Ամերիկյան տնտեսական անկախության հռչակագիրը։ Մենք Ամերիկան կրկին կդարձնենք հզոր եւ հարուստ։ Ավելի քան 50 տարի է մեր երկիրը բզկտում են, այլևս երբեք։ America wealthy again. Դոնալդ Թրամփի համոզմամբ այս առևտրային խոչընդոտները բարեկամներին եւ թշնամիներին կստիպեն զիջումների գնալ ինչպես ֆինանսական, այնպես էլ տարածքային։ Տնտեսագետները մինչդեռ զգուշացնում են, կյանքը կդժվարանա բոլորի, այդ թվում ամերիկացիների համար, ովքեր ստիպված կլինեն վճարել Թրամփի սահմանած ներմուծման հարկը։ Այսպիսով Սպիտակ տան ղեկավարը որոշեց, որ Ամերիկայի հետ առևտուր անող երկրները պետք է վճարեն նույնքան մաքսատուրք, որքան իրենք են սահմանել ամերիկյան ապրանքների համար։ Չինաստանի դեպքում 34%, Եվրամիության 20%, Ճապոնիայի 24%, Հնդկաստանի համար 26%։ Ընդհանուր առմամբ որևէ երկիր դուրս չի մնացել
նախագահ Թրամփի տեսադաշտից։ Նվազագույն բազային մաքսատուրքը սահմանվել է 10%։ Ռուսաստանի դեպ 3 վարդերի պարտեզում ցուցադրված հսկայական ցանկում չկար, ինչպես նաև Բելարուսը, Հյուսիսային Կորեան։ Ամերիկայի նախագահի աշխատակազմը այս հանգամանքը բացատրել է Ռուսաստանի եւ մյուսների հետ առևտրի բացակայությամբ պատժամիջոցների պատճառով։ Միացյալ Նահանգները աշխարհի խոշորագույն տնտեսությունն է, ցանկալի առևտրային գործընկեր աշխարհի բազմաթիվ երկրների համար։ Թրամփը կարծում է, որ այդ գործընկերները հարստանում են Ամերիկայի հաշվին, քանի որ ավելի շատ ապրանք են վաճառում, քան գնում Ամերիկայից։ Այժմ այս նոր մաքսատուրքերը, ինչպես հույս ունի նախագահ Թրամփը, կսահմանափակի առատ ներմուծումը եւ կխթանի ամերիկյան արտադրանքին։ Թրամփի 3 հիմնական թիրախները Եվրամիությունն է, աշխարհի երկրորդ տնտեսությունը, Չինաստանը, երրորդ տնտեսությունը եւ Կանադան, Մեքսիկան, Ամերիկայի գործընկերներն ու հարևանները։ Հենց այս երկրներին են բաժին հասնում ամերիկյան առևտրաշրջանառության դեֆիցիտի առյուծի բաժինը։ Թե Բրյուսելը, թե Պեկինը եւ Մեքսիկայի ու Կանադայի իշխանությունները պատասխան քայլերով են սպառնում, եթե Թրամփը չվերանայի իր մոտեցումը։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը Թրամփի որոշումը համաշխարհային տնտեսությանը լրջագույն հարված է անվանել, հայտարարելով, որ Բրյուսելում պատասխան քայլեր են ձեռնարկում։ The global economy will massively suffer. Հետևանքները սարսափելի կլինեն աշխարհով 1 միլիոնավոր մարդկանց համար։ Millions of citizens will face higher grocery bills. Չինաստանի կառավարությունը եւս դատապարտել է Սպիտակ տան ղեկավարի քայլը, սպառնալով միջոցներ ձեռնարկել իր իրավունքներն ու շահերը պաշտպանելու համար։ Առևտրային եւ մաքսային պատերազմներում չկան հաղթողներ։ Ամերիկյան նոր մաքսատուրքերի հասցեատերերը միաժամանակ դեռ հույս ունեն պայմանավորվել Ամերիկայի նախագահի հետ։ Իսկ մինչ այդ աշխարհը վաղը կարթնանա մի նոր իրականությունում, որտեղ մոլորակի ամենահզոր եւ հարուստ երկիրը բոլորից պատնեշվել է մաքսատուրքերով եւ պատրաստ է վտանգել հարաբերությունները հարևանների, բարեկամների հետ հանուն սեփական բարգավաճման։ Թե որքան կզիջի Թրամփը հետագա բանակցություններում դժվար է կանխատեսել, բայց արդեն հիմա տնտեսագետները կարծիք են հայտնում, որ Ամերիկայի նախագահի որոշմամբ նահանգներ ներմուծվող ապրանքների միջին հարկը ներկայիս 3-ից 4%-ից կբարձրանա մինչև 10-ից 15%, այսինքն այդ որոշումից կտուժեն նախ եւ առաջ ամերիկացիները, գները կաճեն, տնտեսությունը կդանդաղի, կյանքն ավելի ծանր կդառնա։ Սպիտակ տան ղեկավարը հակառակ կարծիքին է, Միացյալ Նահանգները կստանա տրիլիոն դոլարներ, որոնք կնվազեցնեն հարկերը եւ կկրճատեն ազգային պարտքը, մեջբերում Դոնալդ Թրամփի հայտարարությունից։ Մինչ Սպիտակ տան ղեկավարը ոսկե դարաշրջան է խոստանում իր այս որոշումներով, բորսաներում արդեն բացասական միտումներ են նկատվում, շուկաներում անհանգստություն է տիրում, դոլարն էլ 2%-ով արժեզրկվել է, ինչը մեկ օրում ամերիկյան արժույթի ամենամեծ անկումն է 2022-ի նոյեմբերից ի վեր։ Հնարավոր գնաճով առևտրային պատերազմների բացասական հետևանքով ամերիկացիները մտահոգված են։ Մենք ենք մեծապես տուժելու, շուկայում արդեն զգացվում է, մթերքների գները բարձրանում են, եկավ ու համակարգը տակնու վրա արեց։ Մյուս երկրները չեն ցանկանա մեզ հետ գործ ունենալ, եթե մենք շարունակենք նույն ոգով։ Ես այստեղ դրական ոչինչ չեմ տեսնում։ Արտադրության բարելավում երկարաժամկետ կտրվածքով, սա նույնն է, ինչ դեն նետես հարյուրավոր դոլարները $1 աշխատելու համար։ Սա վատ մոտեցում է։ Եվ այն մասին, թե մաքսատուրքերն ինչ ազդեցություն կունենան Հայաստանից ապրանքների ներկրման վրա։ Հայաշատ Լոս Անջելեսում, ուր բազմաթիվ հայկական խանութներ կան, ըստ ամենայնի շուտով կզգան հայրենիքի բարիքների թանկացումները։ Հայաստանի դեպքում մաքսատուրքը 10% է դառնում։ Երբ որ մեր ապրանքը թանկանում է, նրա վաճառքների քանակը անկում է ապրել եւ դրան ապետ սպասել, այսինքն քանակները սկսվել են կրճատվել։ Եթե 10%-ով թանկանում է, որ ցույց է տալիս ապրանքը, երբ որ 10%-ով թանկանում է, քանակները վաճառքի ոչ թե 10%-ով կարող են նվազել, այլ կրկնակի անգամ նվազեն վաճառքները։ Այս ընդհանրապես դժբախտաբար իհարկե դա կգտնի եւ մեր տնտեսությանը եւ եվրոպական այլ երկրների տնտեսությանը, լրացուցիչ հարկելով միշտ էլ ապրանքի գինը բարձրանում է, բարձրանալուց էլ վաճառների ծավալը կրճատվում է։ Տեղական գնորդը արդեն նախապատվությունը կտա տեղական արտադրանքին։ Այսքանը օրվա մյուս լուրերի համար բաժանորդագրվեք Ազատության էջերին սոցիալական ցանցերում կամ այցելեք մեր կայքը azatutun.am, կհանդիպենք։